هر کاره ورتون سر پاکون آمین. منک میر کوکیل نایلوف میر یکلین نایلوف میر جوابرتین نایلوف هستم منک ور میر یکی را آن دستی تاکا یه فستا گیره و مایس آمین اینچو یه فتالوک سختی منک مزر نایلوف هستم منک ور այնպես չի, որ մենք լավի ազատ ենք սատանայական ներգործություններից, չարի զորություններից, մենք էլ շատ հաճախ ընկնում ենք չարի իշխանության տակ, տարբեր տեսակի ուրեմն սխալ գաղափարներին ենք հետևում, ամենակարևոր բանը, որ սատանան ուզում է մենք մեր հույսը Աստծո վրա չդնենք, մեր խելքի վրա դնենք, մեր հարևանների, մեր հարստության, ես կամ այն քաղաքական գործի վրա, այսպիսով, որպեսզի շեղենք բուն մեր միտքը շեղենք և մեր մտքի հետևից գնա մեր գործունեությունը, մեր կյանքը, մենք աշխատենք փուչ տեղը, աշխատենք դատարկ տեղը, որի սեղբայրը աղոթքի մեջ ասեց, այս աշխարհի բաները թողնենք իրոք երկնային արքայության մասին մտածենք, մեր ամբողջ կյանքը, մեր ամբողջ սիրտը, մեր զորությունը, մեր երիտասարդությունը պետք է լինի այս հավիտենական կյանքը, որ Աստված Քրիստոսի միջոցով տալիս է մեզ, այս հավիտենական կյանքի համար աշխատենք և այս հավիտենական կյանքով ապրենք, երկնքի ներկայացուցիչներ լինենք այս երկրի վրա, բայց որպեսի երկնքի ներկայացուցիչներ լինենք, պետք է մեր սիրտը, մեր բիզնեսը, բիզնես մի աշխատեք, հասկացեք մենակ փող աշխատելու, այլ ամեն ինչը, այս երկրից փոխենք և տեղափոխենք երկինք, հիմա կասեք դու հաշ չես ուտում, հա, շոր չես հագնում, այո, բայց հարցը առաջնահերթությունն է, հարցը առաջնահերթությունն է, ինչն է մեր համար առաջնայինը, մեր եղբայրները, քրիստոնյաները առաջի դարի, երկրորդ դարի, երրորդ դարի և միշտ ճշմարիտ քրիստոնյաները, միշտ էլ այս երկրի համար աշխատել են, այս երկրի վրա աշխատել են, նույնիսկ վանքերը, վանականները, որոնք վանական շարժումը ի սկզբանե և հետագայում էլ միշտ հակառակություն էր պաշտոնական, իմպերիալ, կայսրական, այսպես թագավորական, այս ստիպողական աշխարհի այս համակարգից մարդիկ թողում դուրս էին գալիս, բայց բանկերում էլ էին աշխատում, ընտեղել էին ուրեմն ֆիզիկական գործանում, բայց իրանց բուն նպատակը և ճշմարիտ քրիստոնյաների աշխարհի մեջ կլինի, բանկի մեջ կլինի, ճշմարիտ քրիստոնյաների նպատակը պետք է երկնային լինի, և Տեր Հիսուսն էլ ասում է, սկզբում խնդրեք երկնքի արքայությունը, չէ՞, երկնքի արքայությունը, Աստծո արքայությունը, մնացած ամեն ինչը պետք է տրվի մեզի, որտեղ Աստված գիտի, որ մենք դրա կարիք ունենք, Աստված երբեք չի ուրեմն անտեսում իր ստեղծած մարդուն, իր ստեղծած մարմնին, ես կիրակի օրը ձեզ պատմեցի, որ շատ լուրջ այսպես տխրությունների մեջ էի, երբ որ գնացի եկեղեցի և այդ պատարակի վերջում քահանան ասեց, որ պետք է այսպես աղոթք անենք, անդաստան անենք, և այդ անդաստանի ժամանակ Տեր Աստվածը սրտիս հետ խոսեց, ես էլ կարդում, հետո եկատուն, ես հիմա կարդում եմ Եզեկիելի մարգարեությունը, և Եզեկիելի մարգարեության մեջ էլ հասել է 36-րդ գլխին, կարդացի և տեսա, որ ինչ-որ մտածում է, ինչ-որ խոսում է, և ինչ-որ Աստված սրտիս հետ խոսեց պատարակից հետո այդ անդաստանի ժամանակ, այստեղ գրված է, ես շատ եմ կարդացել Եզեկիելի մարգարեությունը, բայց մարդու միտքը հետաքրքիր է, էլի, մեկ-մեկ փակվում է, ասում եմ, չէ, կամ ինչ-որ ազդեցություններից, կամ կարդում ենք, մոռանում ենք, չգիտեմ, բայց այս ժամանակ առ ժամանակ Աստծո խոսքը ընթերցելը, այսպես հատուկ ձևով ընթերցելը շատ կարևոր է, ես գիտեմ, որ հիմա շատ քիչ են ընթերցում Աստծո խոսքը, երիտասարդները համարյա ընդհանրապես չեն ընթերցում, բայց անհնար է առանց Աստծո խոսքի հավասարակշռվի մեր քրիստոնեական կյանքը, Տեր Աստված այս խոսքերը գրել է, տվել է մեզ ձեռքը, որպեսզի մենք կարդանք և մենք ուրեմն կարողանանք իր ուզածով ապրել, լավ, այսքան նախաբանից հետո կարդանք Եզեկիելի մարգարեության 36-րդ գլուխը, և դու մարդու որդի Իսրայելի լեռներին մարգարեություն արա ու ասա, ով Իսրայելի լեռներ, տիրոջ խոսքը լսեցեք,
Լավ է, որ Իսրայելը լեռնոտ երկիր էր, մեր երկիրն էլ է լեռնոտ։ Կարանք Իսրայելի փոխարեն, ես Իսրայել կկարդամ, դուք Հայաստան լսեք, հա՞։ Ով Իսրայելի լեռներ, տիրոջ խոսքը լսեցեք։ Տեր Աստվածը այսպես է ասում. «Քանի որ թշնամին ձեր դեմ խոսեց ասելով, ահա նույնիսկ հինավուրց բարձր տեղերը մեզ ժառանգություն եղավ, այդ պատճառով մարգարեություն արա ու ասա»։ Տեր Աստվածն այսպես է ասում. «Քանի որ ձեզ ավերեցին ու բոլոր կողմերից կուլ տվեցին, որպեսզի հեթանոսների մնացորդի սեփականությունը դառնաք, ու դուք շաղակրատների բերանն ընկաք ու ժողովրդի նախատինքը եղաք, դրա համար ով Իսրայելի լեռներ, Տեր Աստծո խոսքը լսեցեք»։ Տեր Աստվածն այսպես է ասում լեռներին ու բլուրներին, ձորերին ու հովիտներին, և ամայացած ավերակներին ու լքված քաղաքներին, որոնք շրջակա հեթանոսների մնացորդի ավարի և ծաղր ու ծանակի առարկան են դարձել։ Դրա համար Տեր Աստվածն այսպես է ասում. «Հիրավի, իմ խանդի կրակով խոսեցի հեթանոսների մնացորդի դեմ, ամբողջ Էդոմի դեմ, որոնք իրենց սրտի ուրախությամբ ու անարգալից մտքերով իմ երկիրն իրենց սեփականությունը համարեցին և այն դատարկելով ավարի մատնեցին»։ Ուստի Իսրայելի երկրի մասին մարգարեություն արա և լեռներին ու բլուրներին, ձորերին ու հովիտներին ասա. Տեր Աստվածն այսպես է ասում. «Ահա ես իմ խանդով ու զայրույթով խոսեցի, որովհետև դուք հեթանոսների անարգանքը կրեցիք»։ Ինչ էր կատարվել։ Իսրայելը դատարկվել էր, կոտորել էին ժողովրդին, քշել էին գերության, Եզեկիելն էր մարգարեանու մեջ Բաբելոնում, ոչ թե Իսրայելում, ինքներ էր գերի, այսինքն ամբողջ երկիրը դատարկել էին, ծաղր ու ծանակի էին ենթարկել, կոտորել էին ժողովրդին։ Մարդ չկար, որ մարգարեաներ, բլուրների, լեռների, դաշտերի հետ էր խոսում։ Իսրայելում մարդ չէր մնացել, հրեա, հավատացյալ չէր մնացել, դաշտանի։ Մենք մեր երկրից ահավոր ավելի ծանր վիճակում ենք։ Մեստեղ տեսեք, այսքան հավատացյալ կան այստեղ։ Մենք էլ խոսում ենք ձեզ համար։ Մարդ չկար, բլուրների, լեռների բաների հետ է խոսում մարգարե։ Բայց Աստծո խոսքը զորավոր է, կարա բլուրի լեռի հետ խոսա, այդ լեռներից իրա ժողովուրդ դուրս գա։ Ես լսել էի, որ բանակում հրամայում են, որ երեխեքը, այսինքն այդ ծառայողները, խաչերը իրանց վզից հանեն, շպրտեն, ինչ-որ տենց աֆիցերներ կան, սպաներ կան, Աստվածաշունչը գցում են, խացով կպում են, բան, ինչ-որ սենց բաներ են անում։ Լսեցի, որ լսեցի, ասի մեր բանակը կործանվել, եթե սենց շարունակեն։ Չնայած մյուս կողմից հասկանալի է, այս մարդիկ գաղափար ունեն, Սատանան խաբել է, հեքիաթ է հորինել, նույնիսկ հեքիաթ չէ, հեքիաթը լավ բան է, այսպես չգիտեմ ինչեր է հորինել, ինչ ստեր է լցրել այս մարդկանց գլուխը, որ քրիստոնեությունը մեզ թուլացրեց, քրիստոնեությունն է պատճառը, որ մենք կոտորվում ենք և այլն, և մարդիկ այս բաները, այս սխալ, այս կեղծ գաղափարները իրանց մտքի մեջ ուզում են ուժեղ ընդնեն, մանավանդ որ զինվորական են, ուզում են թշնամուն հաղթեն, ինչ անեն, թույլ բաները իրանց մեջից հեռացնեն, և առաջի թշնամին դառնում է քրիստոնեությունը իրանց համար։ Այսինքն այս բանը հասկանալի է, բայց իհարկե մենք որ հավատացել ենք, պետք է այս հեքիաթներից, այս կեղծ մտքերից ազատագրվենք սովորական մարդկային տրամաբանությունով նույնիսկ։ Մենք նայենք, ովքեր կային մեր կողքերը, ինչ ազգեր կային, ինչ պետություններ կային, ուր են դրանք հիմա։ Եթե այդքան հզոր էին, այդքան զորավոր էին, եթե Պարսկաստանի թագավորությունը, որ միջին Ասիայից մինչև Հունաստան էր ձգվում, հեթանոսական թագավորություններ մեջի հայերներ հաուզում էին ուտեին, ինչ եղավ, իրանք վերջում մուսուլման դառան, բայց մեջի հայերը մնացին քրիստոնյա։ Այսինքն իրանց զորությունները, իրանց կրոնները, մնացած կրոնները, Ասորիքը, Բաբելոնը և մնացած բոլորը, և շատ մեծ պետություններ, հսկա, ուրեմն հռոմեական կայսրությունը, բան, բոլորը ծնկի եկան, որովհետև բոլորի կրոնները քրիստոնեության դեմ ոչինչ դառա։ Մուսուլմանությունն էլ ոչինչ կդառնա, ուղղակի այդ ժամանակվա քրիստոնյաների նման քրիստոնյաներ են, պետք որ չկա։ Դրա համար մուսուլմանական զորությունը դեռևս զորավոր է, դեռևս ուժեղ է, բայց եթե հավատացնում ես, լուսավոր որդիներ ծնվեն, լույսի որդիներ ծնվեն քրիստոնյաների մեջ, մուսուլմաններն էլ դարձի կգան։ Չնայած Աստված այդպես իրանց որդ չի թողում, ես շատ գրքեր եմ կարդացել, վկայություններ եմ կարդացել, որ քրիստոնյաները, որոնք գնում են մուսուլմանական երկրներում քարոզելու, չեն կարողանում հաջողություն գտնել։ Մուսուլմաննի այս հոգին, որը դևի հոգի է, շատ ավելի զորավոր է, քան ստե այդ գնացող քրիստոնյաների հոգին, և իրանք
բան են կրում, պարտություն են կրում, բայց Աստված շատ հազարավոր, հարյուրավոր մուսուլմաններ դարձյալում, գիտեք ոնց, տեսիլքների միջոցով, երազների միջոցով, Քրիստոսն անձամբ գալիս խոսում է մարդկանց հետ. Աստված չի թողում իր ստեղծած ժողովրդին, բայց իհարկե լավ կլիներ, որ մենք այնպեսի քրիստոնյաներ լինեինք, որ իրոք լույս լինեինք և աղ լինեինք, թե մեր մեջ, թե մեր շրջապատի մեջ։ Վերջը, Եզեկիել Մարգարեն Մարգարյանումա և խոսումա լեռների և բլուրների վրա։ Դրա համար Տեր Աստվածն այսպես է ասում. «Ես երդմամբ իմ ձեռքը բարձրացրի, որ ձեր շուրջ բոլորը գտնվող ազգերը իրենք են իրենց անարգանքը կրելու. Իսկ դուք, ով Իսրայելի լեռներ, ձեր ճյուղերը նետեցեք և ձեր պտուղը բերեք իմ ժողովրդի Իսրայելի համար, քանի որ նրանք վերադառնալու մոտ են. Քանզի ահա ես ձեր կողմից եմ ու դեպի ձեզ եմ դառնալու, և դուք մշակվելու եք ու սերմանվելու եք, և ձեր վրա մարդկանց բազմացնելու եմ ամբողջ Իսրայելի տունը, նրանց բոլորին ու քաղաքները վերաբնակվելու են ու ավերակները կառուցվելու, և ձեր վրա բազմացնելու եմ մարդ ու անասուն, նրանք բազմանալու են ու պտղաբերեն լինելու, և ձեր սկզբնական վիճակի պես եմ բնակեցնելու ու ավելին եմ անելու ձեզ համար, քան ձեր սկզբնական ժամանակներում, ու պիտի իմանաք, թե ես եմ Տերը. Հիրավի այնպես եմ անելու, որ ձեր վրա մարդիկ շրջեն, այսինքն իմ ժողովուրդ Իսրայելը, դու նրանց ժառանգություն ես դառնալու, ու այսուհետև անզավակ չես թողնելու նրանց։ Տեր Աստվածն այսպես է ասում, որովհետև քո մասին ասում են դու երկիր, մարդկանց կուլ ես տալի ու քո ազգերին անզավակության մատնում, դրա համար այլևս մարդկանց կուլ չես տալու ու այլևս ազգերդ անզավակ չես թողնելու, ասում է Տեր Աստվածը։ Քո մեջ այլևս հեթանոսների նախատինքը լսել չեմ տալու և այլևս ժողովուրդների անարգանքը չես կրելու և քո ազգերին այլևս անզավակ չես թողնելու, ասում է Տեր Աստվածը։ Մենք էլ ենք ասում, չէ, ես ինչ կեղտոտ երկիրը, իմ մամանը հաճախ ասում, ասում Երանի Շվեցարիայում ծնված ունեին, իրա հաջողության, այսպես գաղտնիքը կապումա ուրիշտեղ ծնված, և շատ են էլ այդպես մտածում, այս ինչ երկիրը, ես էլ եմ ասել, շատ եմ ասել, էլի, ստեղ Աստված ասումա այն ժամանակ, այս Եզեկիելի Մարգարեյանը, որ կարծածի, տեսա, որ Իսրայելի համար են, Իսրայելի երկրի համար են, ասել են այսի գլխակեր ազգերը ուտող երկիրը, ով գալիս այս երկիրա ոչնչանումա, մինչև այդ քանանացի ազգերն էին ոչնչացան, հետո Իսրայել եկա ոչնչացավ, այս երկիրը նենցա, որ դուրս է շպրտում իր ազգերին, իր վրա բնակվողներ, այս երկիրը այսպես համբավ ուներ, մարդակեր երկիր, մարդկանց գլուխ ուտող երկիր։ Հա, մեր Հայաստանի մասին մենք տենց ենք մտածում, բայց Տեր Աստված այսպես ասում, դե մենք էլ են գենոցիդ տեսել, չէ, Հայաստանից Հայաստանը կորել է հիմա հեթանոսներին ասում, շատ այսպես զուգարներ կարող եք անցկացնել Հայաստանի և այս տեքստում գրած Իսրայելի մասին, բայց Տեր Աստված ասում է այդպես չեն ասելու, որովհետև ինքը պետքա բնակեցնի, պետքա բազմացնի, պետքա զարգացնի, ինչի համար, չգիտեմ ուշադիր լսեցիք, թե չէ, ու պիտի իմանաք, թե ես եմ Տերը, այս սրա համար, որ իմանաք, որ Աստված է մեր Տերը։ Սա շատ կարևոր մասն է, այս բոլոր այս երկար բանը, որ կարդացի, մի այս կարևոր հեսա պետքա կարդամ, հիմնական միտքը սա է, Աստված է մեր Տերը, մենք պետքա մեր Տերը իմանանք ով է։ Հայերը ապրում էին Թուրքիայում, Թուրքերն էին իր աստերը ֆիզիկապես, ուզեցան փոխել տիրոջը ռուսներով, Պարսկաստանի հայերը ուզեցան ռուսներով փոխել, կամ ասում են, մինչև այդ ուզում են եվրոպացիներով փոխել, մեր ժողովրդը միշտ ուզում էր Տեր գտնի իրան, լավ Տեր գտնի, բայց մոռացել էր, որ Աստված է Տերը, դրա համար էլ բոլոր Տերերը եկան և բոլորը մեզ կոտորեցին, նույն բանը անում էին իսրայելացիք, մեկ անցնում էին Բաբելոնի կողմը, մեկ անցնում էին Բանի կողմը, Եգիպտոսի կողմը, մեկ անցնում էին Ասորեստանի կողմը, մեկ էլ միացնում էին, մեկը մյուս հետ բաներ կազմում, սրա դեմ, նրա դեմ, այնքան այսպես բաներ արեցին, այնքան Տերեր փնտրեցին, մինչև մոռացան իրանց Տեր Աստծուն, և այս երկիրը երկրի մեջ ոչնչացան, վերջը Աստված ասում է այնպես պատանում, որ հիշեք և հասկանաք, որ ես եմ ձեր Տերը, Աստվածա Տերը։ Բայց այդ տիրոջ խոսքն ինձ եկավ ասելով, մարդու որդի, երբ իսրայելցիներն իրենց երկրում բնակվեն,
այն իրենց ճամփաներով ու իրենց բնակվեցին ներողություն երբ իսրայելցիները իրենց երկրում բնակվեցին այն իրենց ճամփաներով ու իրենց արակներով բղծեցին նրանց ճամփան իմ արջև դաշտան ունեցող կնոջ անմաքրության պես էր ինչպես այդ դաշտան ունեցող կնոջից արյունա գալիս եւ սա մեծ բղծություն էր համարվում Իսրայելի մեջ ահա այդպես այդ երկրում անթադ մարդասպանություններ, անթադ սպանություններ, անթադ արյուններ հոսում եւ սա մեծ բղծություն էր համարվում Աստծո առաջ։ Բղծել էին երկիրը, Աստծո ժողովուրդն էր բղծել երկիրը, հեթանոսները չէին։ Ուստի իմ զայրույթը թափեցին նրանց վրա, այն նարյան համար, որ իրենք թափեցին երկրի վրա, ինչպես նաեւ իրենց կուրքերի պատճառով, որոնցով բղծեցին այն։ Ոչ միայն մարդասպաններ էին անմեղ արյուն էին թափում, այլև կուրքեր էին պաշտում, Աստծուն մոռացել էին, չնայած մեկը մյուսի հետ շատ մեծ կապ ունի։ Եվ նրանց ազգերի մեջ ցրեցի ու երկրների մեջ ցիրուցան եղան, նրանց իրենց ճանապարհի ու գործերի համաձայն դատեցի։ Աստված իշքանա հարգում Եզեկիել մարգարեին, իրա մարգարեին, որ բացատրում է, ինչի է այս բանը կատարվել իր, քանի որ մարգարեն բնականաբար ցավում էր իր ազգի համար եւ ճշմարիտ հավատացյալը ճշմարտապես ցավում է իր ազգի համար եւ ցավա քաշում, նեղությունա քաշում։ Տեր Աստվածը բացատրում է մարգարեին, թե ինչի էս դժբախտությունը, էս ողբերգությունը կատարվեց իր ազգի հետ, բացատրելով ուրեմն պատճառը։ Նրանց ազգերի մեջ ծրեցի, երկրների մեջ ծիրության եղան։ Ազգերի մեջ ծրվելը, երկրների մեջ ծիրության լինելը սա անեց կա Աստծո կողմից։ Մենք մեծ փյուրք ունենք, չէ՞։ Իշքան մեծ է մեր փյուրքը, այնքան անեծքն էլ մեծ է մեր ազգի վրա։ Մեր քաղաքական գործիչներն էլ ասում են՝ մեծ փյուրքը օգտագործենք, որ մեզ լավ լինի։ Անեծքը ո՞նց պետք է օգտագործես, որ քեզ լավ լինի։ Բացրյաները հասկացան, իրանց երկիրը սկսեցին սարքել, որպեսզի փյուրքը գա, եւ փյուրքը իրանք իրանքը շատ մեծ փյուրք ունեն հրեաները, փյուրքը գալիս է եւ Իսրայելի երկրումը։ Որտեղ որ սկսում են հրեաներին կոտորել, Ռուսաստաններում, Գերմանիաներում, չգիտեմ որտեղ, ես Իսրայելում կարդացել եմ այդ թերթի մեջ, ասում այսի Աստծո ծրագիրն է։ Այն հրեաները, որ հենա քնած են, միլիոններ են աշխատում այդ երկրներում, ամերիկաներում, ֆրանսիաներում, բան, Աստված թույլ է տալի այդ ազգերին, որ կոտորեն իրանց, որ իմանան, որ իրանք այստեղ երկիր ունեն։ Միակ ապահով տեղը հրեա համար այս երկիրն է։ Այսինքն, տեսեք, ինչպիսի տարբեր գաղափարներ ունենք։ Իսկ մենք ինչ ենք ուզում, ասում ենք փախնենք ստից, որ գնանք այնտեղ լավը լինի մեզ համար։ Ճիշտ հասկացեք, ես ոչ մեկին չեմ մեղադրում։ Եվ ոչ մեկին ես քեզ չեմ կարող ասեմ, Վարդանին չգնաս Ամերիկա ապրես։ Վարդանը կարա ինձ ասի, ախպեր դու ինձ կպահես ես երկրում։ Պարզա որ չեմ պահի, չէ՞։ Բայց սա անես կա։ Մենք պետք է աղոթենք մեր երկրի համար, որպեսզի մեր երկիրը Աստված օրհնի, որպեսզի Վարդանն էլ որ գնացել է Ամերիկա, յոր վերադառնա։ Եվ իրա երկիրը իր համար ավելի լավ լինի, քան թե այս երկրի, այս աշխարհի մեջ ցանկացած տեղը։ Բայց այսօր մեր ուզածը չի։ Ես դες ասացի սկզում, մեր ուզածը այս երկիրը չի։ Որն է մեր ուզածը։ Այո, բայց այս երկրից պետք է սկսենք։ Եվ երբ հեթանոսների մեջ մտան, որտեղ որ գնացին, իմ Սուրբ անունը բղծեցին եւ իրանց մասին ասվեց. սրանք են Աստծո ժողովուրդը եւ նրա երկրից դուրս են եկել։ Որ գնացին, ասում իմ անունը բղծեցին այդ ազգերի մեջ։ Հիմա էլ եվրոպացիների հետ խոսում ես, ինչ են անում հայերը, կողություն։ Քրիստոնյա առաջի, քրիստոնյա, Քրիստոսի անունը բղծում են բոլոր ազգերի մեջ։ Թող Աստված ողորմի մեզ բոլորիս։ Հիմա Աստված ինչ պետք է անել այս ազգին։ Հմ։ Դե ոչինչ չասներ, չէ՞։ Համ իրան ձերտում են պղծում իր անունը, համ դրսում են պղծում։ Իրանց հիմնական գործառնույթը հրեաների ես կդիներ, թե աղ ու լույս լինեին ամբողջ աշխարհի համար, ամբողջ աշխարհը, որ հեթանոսեր պետքա ճանաչեին ճշմարիտ Աստծուն, իրանք պետքա նախապատրաստեին մի վիճակ, թե իրանց ամբողջ հրդապարտը, ամբողջ աշխարհը պետքա դարձի եկած ներ ճշմարիտ Աստծուն ճանաչեր, որ երբ որ Մեսիան գար, Քրիստոսը գար, բոլոր ազգերը հետևեին արդեն դաստիարակված լինելով հրեաների միջոցով։ Այս հրեաները գնում մյուս ազգերին շուստրավատ էին ընդնում, քծում էին, գողություն էին անում եսի միջմա։ Եվ այդ աննը բղծվում էր, եւ երբ որ Քրիստոսը եկավ, երբ որ Մեսիան եկավ, ամբողջ աշխարհը հեթանոս էր, հրեաներն էլ
յուրայիններն էին իբրտե, բայց հրեաներն էլ չընդունեցին, բայց Աստված չի նայում մարդկանց, Աստված իր ծրագրերն ունի եւ այդ իր ծրագրերով աշխատում է։ Հիմա այս բոլոր նկարագրություններից հետո դրամաբանորեն պետք է Աստված ոչնչացներ։ Տեսեք ինչ ասում հաջորդ կարդան, որ հիշենք, եւ հեթանոսների մեջ մտան, որտեղ որ գնացին, իմ սուրբ անունը բղծեցին, սակայն գթացի նրանց, սակայն ես գթացի նրանց։ Ինչի համար, ինչի համար էր մարգարեացել Տեր Աստվածը, որ իմանա ես եմ Տերը, չէ՞, ինչի համար գթաց, հեսա կարդան, սակայն գթացի նրանց հանուն իմ սուրբ անվան, որ Իսրայելի տունը պղծեց հեթանոսների մեջ, ուր մտան։ Աստված իր սուրբ անվան համար գթաց նրանց։ Եվ այսօր, երբ որ այսօր չէ, այդ օրը, որ գնացի եկեղեցի, այդպես մտածում էի, ասում էի, Տեր Աստված, ինչ կարանք մենք բերենք քո առաջ այսօրվա Հայաստանը, հա մենք սրբեր ունեցել ենք, հա, բայց այսօր ինչ ունենք, մարդիկ ունենք, որոնք խաչը շպրտում են, Աստվածաշունչը քացով տշում են, մարդիկ ունենք, որոնք իրար խաբում են, այլանդակ վիճակ է, ես իմ ինչ վիճակ, ինչ պետք է ասենք, ինչ պետք է ասենք մենք Աստծուն, որ գթա մեզի, ողորմություն անի մեզի, ինչ պետք է ասենք, որ մեզ չկոտորի։ Մենակ մի բան ունենք, մի բան, իր սուրբ անունը, որ մենք կոչված ենք, այ իր սուրբ անվան համար մենք պետք է խնդրենք, որպեսզի Տեր Աստվածը մեզ ողորմի։ Երբ որ աղոթք եք անում, մի մտածեք, թե դուք արժանիքներ ունեք, կամ ինչ որ մարդիկ արժանիքներ ունեն, որոնց անվան վրա դուք հիմնվում եք, միակ արժանիքը այդ քրիստոնյա անունն է, որ մեր վրա դրած է, եւ Աստված միակ պայմանը, որ այսօր Հայաստանը հրեաների նման այսպես ամեն ինչ բղծել է, Աստուծո սուրբ անունն էլ է բղծել, բայց Աստված իր անունը երբեք չի թողի, որ բղծվի, իր սուրբ անվան համար միգուցե մեզ էլ գթաթեր Աստված, սակայն գթացի նրանց հանուն իմ սուրբ անվան, որ Իսրայելի տունը բղծեց հեթանոսների մեջ, ուր մտան։ Դրա համար Իսրայելի տանն ասա, Տեր Աստվածն այսպես է ասում, ոչ թե ձեր համար եմ անում սա, այլ իմ սուրբ անվան համար, որ դուք բղծեցիք հեթանոսների մեջ, որտեղ որ գնացիք, սրբացնելու եմ իմ մեծ անունը, որ հեթանոսների մեջ բղծվեց, որ դուք նրանց մեջ բղծեցիք, ու հեթանոսները իմանալու են, թե ես եմ Տեր Աստվածը, երբ նրանց աչքերի առաջ ձեր մեջ սրբվեմ։ Տեսեք, Տեր Աստվածը այն ծրագիրը, որ տվել էր հրեաներին, որ իր անունը սուրբ պահեն եւ հեթանոսները իմանան, գնացել բղծել էին։ Աստված մարդկանց գործ էր տվել, հակառակն էին արել, թե անունը սուրբ պահի, եւ ոնց պետք է անունը սուրբ պահի, իրանց կյանքով սուրբ կյանք պետք է ապրեին, բոլորը պետք է տեսնեին, որ այս մարդիկ սուրբ են, թե իմանային ինչ է սուրբ, ախպեր ջան, որտեղ մենք սուրբ Աստված ունենք։ Այդ մարդիկ գնացել էին հեթանոսների մեջ, բղծել էին Աստծո սուրբ անունը, բայց Աստծո անունը հնարավոր չի բղծվի, Աստված ասում է, իմ սուրբ անվան համար ես պիտի սրբեմ ու պիտի փառավորվեմ հեթանոսների մեջ։ Հեթանոսները իմանալու են, թե ես եմ Տեր Աստվածը, երբ նրանց աչքերի առաջ ձեր մեջ սրբվեմ, քանի որ հեթանոսներից ձեզ վերցնելու եմ ու բոլոր երկրներից ձեզ հավաքելու եմ ու ձեզ ձեր երկիրն եմ բերելու, այնժամ ձեր վրա մաքուր ջուր պիտի սրսկեմ ու մաքրվելու եք ձեր բոլոր պղծություններից ու ձեր կուրքերից ձեզ մաքրելու եմ, և ձեզ նոր սիրտ եմ տալու ու ձեր ներսում նոր հոգի եմ դնելու, և ձեր մարմիններից հանելու եմ քարեղեն սիրտը ու ձեզ մարմնեղեն սիրտ եմ տալու, իմ հոգին դնելու եմ ձեր մեջ ու դուք իմ օրենքով եք շարժվելու ու իմ վճիռներն եք պահելու ու գործադրելու։ Տեսեք, Աստված այս բոլոր բաները մեր համար արել է, մաքուր ջրով մեզ լվացել է, մենք բոլորս մկրտվել ենք, չէ՞, մկրտության ավազանով, փոխել է մեր սիրտը, ասում եմ, ձեզ իմ հոգին եմ դնելու ձեր սրտի մեջ, նոր հոգի եմ դնելու, մենք երգեցինք, չէ՞, աշխարհի դեմ մաղ ձեր սիրտս, որ ներքերը հիմա սրբում, եթե այդպես է, ուրեմն մեր սիրտը փոխվել է, եթե դեռևս մաղ ձա, դեռևս մեր սրտից դառնություն մաղ ձա դուրս գալիս, ուրեմն մեր սիրտը դեռ չի փոխվել, մենք դեռ խնդիր ունենք, եւ պետք է Աստծուն խնդրենք, որ մեր սիրտը փոխի, նոր հոգի դնի մեր մեջ, եւ ահա այդ նոր հոգի դնելու օրը շուտով մոտենում է, այս կիրակի Պենտեկոստեն է, չէ՞, հոգեգալուստը, երբ որ Աստված իր հոգին ուղարկեց եւ մարդկանց փոխեց եւ երկիրը փոխեց եւ երկրագունդը փոխեց, իմ հոգին դնելու եմ ձեր մեջ, դուք իմ օրենքներով եք շարժվելու ու իմ վճիռներն եք պահելու ու գործադրելու, եւ բնակվելու եք այն երկրում, որ ձեր հայրերին տվեցի, ու դուք իմ ժողովուրդն եք լինելու, և ես ձեր Աստվածն եմ լինելու։
ձեր բոլոր բղթություններից ազատելու եմ ձեզ, ծորեն ու ծորենին եմ կանչելու եւ այն բազմացնելու եմ, որ ձեզ վրա սով չեմ բերելու։ Բազմացնելու եմ ծառերի պտուղն ու արտերի բերքը, որպեսզի այլևս հեթանոսների մեջ սովի նախատիկ չկրեք։ Այն ժամանակ մտաբերելու եք ձեր վատ ճամփաներն ու չար գործերը, եւ ձեր անօրենությունների ու ձեր բղթությունների համար դուք ձեզանից զզվելու եք։ Աստված օրհնելու է հատուկ օրհնություն արելու, որ ծորենը աճի, պտուղները ծառերը պտուղ տան եւ այլն, եւ այդ ժամանակ հիշելու են Իսրայելը, թե ինչեր են արել եւ իրանք իրանցից զզվելու են։ Հետեւել է, որ դուք Աստու առաջ կանգնեք եւ ինքդ էլ ձեզանից զզվեք։ Ոմանք սենց են անում, ես էլ սենց անում։ Որ Աստված բացում է մեր սիրտը, ցույց է տալիս, մի թեթև ցույց է տալիս, ով ենք մենք իրականում, ոչ թե մենք մեր մասին ինչ կարծիք ունենք, այլ Աստված ցույց է տալիս, թե ինքը ինչ կարծիք ունի իմ մասին, մենք սկսում ենք, ես սկսում եմ ինձանից զզվել, մենք սկսում ենք մեզանից զզվել, բայց սա շատ լավ է, սա բուժման սկիզբն է։ Պատկերացրեք, որ ծանր հիվանդություն են մեր ներսում, մեր դրսից չի երևում, ամեն ինչ լավ է, բան, բայց որ բժիշկը բացում է, տենում ասում է, վայ, ես ինչ վախենալու բան ահանեմ, որ չբացեմ, այնպես էլ մեզ կուտի եւ այդպես էլ հոգեոր հիվանդությունն է, երբ որ չի երևում, երբ որ մենք մտածում ենք ամեն ինչ լավ է, ամեն ինչ ճիշտ է, մենք ճիշտ քաղաքական որոշումներ ենք կայացրել, ճիշտ փողեր ենք աշխատել, ճիշտ գաղափարներ ունենք, աշխարհին համանուն չենք քայլում, որ ես շատ գիտեմ, ինչեր ինչ գաղափար ասես, ով ինչ ասես, ասում է, ճիշտ երկել եմ լսում եւ այլն, մենք մտածում ենք վերջ, ես ասա, բայց այսպես չի, մենք պետք է մեր ներսը փոխենք, մեր ներսը փոխենք, մեր պրիորիտետները կամ առաջնահերթությունները փոխենք, տեսնենք ինչ ենք ուզում մենք, ինչի վրա մեր հույսը, ով է մեր համար Տեր Աստված, ինչ է Աստծո անունը մեր բոլորի համար։ Դուք ձեզանից զզվելու եք, ձեզ համար չէ, որ անում եմ սա, ասում է Տեր Աստվածը, թող ձեզ հայտնի լինի, ձեր ճամփաներից ամաչեք ու քաշվեցեք, ով Իսրայելի դու։ Սա էլ շատ մեծ ողբերգություն է, գիտեք, մենք չենք ամաչում։ Առաջ օրինակ մարդիկ, ես հիշում եմ, սովետի ժամանակ, որ մեծամասնությունը անհավատ էր, մարդիկ ամաչում էին։ Օրինակ ես հիշում եմ, որ գնա առաջին անգամ հարբած մարդ, փողոցում պարկած մարդ, ես Ռուսաստանում եմ տեսել, ժամանակ, չգիտեմ, երևի 10-12 տարեկան տես տղայի, գնացել էին ավա ռասիս, բարեկամն էին այնտեղ այն ժամանակ։ Գնացել էին բարեկամիտուն, դուս եկա փողոց, տեսա մարդ է պարկած, զարմացել, ասում ես չաշի վա։ Հետո էլի տեսա, լիքը մարդ պարկած, խմում էին, պարկում էին։ Հայաստանում ամաչում էին, Հայաստանում իմ պապը ուտող, ինչ ասում են, ուտող խմող, չէ՞, ուտող խմող մարդ էր, տենց շրջապատն էր գալի, նստում էին, տենց ինքը տենց բան մարդ էր, հումորով համով մարդ էր, շատ էին գալիս, մեր տանը անդամ քեֆեր էր, բայց խոսում էին, 10 տարի առաջ ինչ որ մեկը, ինչ որ մեկին տեսել էր օրորվելով, օրորվելուց խմած, խոս 10 տարի հիշում էին ու պատմում էին, մի խայտառակություն, ես էլ լսում էի, ասում էի, հա, հանկարծ ես էլ տենց օրի չնգրեմ, ինձ ասեն, որ ասենք դեպակ երեխայի, բայց ասենք այդ բանը լսում էին, որ հանկարծ ինձ 10 տարի հետո, 20 տարի հետո, կասեմ Վարդանը օրորվում էր, օրորվել է, չեմ ասում պարկել հողերի մեջ, հիմա լսում եմ խոսակցությունները փողոցում, երիտասարդները այսօրվա կամ մեր տարիքի մարդիկ հավաքվում են, գլուխ են գեղում, թե ինչքան են խմել, որ կորցրել են իրար, եւ ով ավելի շատ է խմել, ավելի շատ ամոթ է, այնքան ավելի է գլուխ խմում։ Սա մի ահավոր բան է, մարդու միտքը, վերազգի էությունը, նկարագիրը լրիվ փոխվել է, իմ աչքերի առաջ, իմ աչքերի առաջ, բայց Աստված ասում է, որ դուք կամաչեք, երանքը մենք իրոք ամաչենք մեր առասների ցայլ կլնի, ուրեմն բժշկության սկիզբը։ Սա ձեր համար չի, որ անում եմ, ասում է Տեր Աստվածը, թող ձեզ հայտնի լինի, ձեր ճամփաներից ամաչեցեք ու քաշվեցեք, ով Իսրայելի տուն։ Տեր Աստվածն այսպես է ասում, այն օրը, երբ ձեզ ձեր բոլոր անօրենություններից մաքրեմ, ձեզ քաղաքներում կբնակեցնեմ ու ավերակները կվերակառուցեմ, ամայի երկիրը բոլոր անցորդների աչքի առաջ ամայի մնալու փոխարեն մշակվելու է։ Սա է պայմանը, առաջինը հոգևոր, նոր երկրորդը մարմնավոր։ Երբ որ մենք մեր անօրենություններից մաքրվենք, սրբվենք, ազատագրվենք, այն ժամանակ Աստված կօրհնի եւ մեր ամայի երկիրը կլցվի եւ բոլորի աչքի առաջ սա կլինի։ Մի հատ էլ կարդամ, ուշադիր լսեք, Տեր Աստված այսպես է ասում, այն օրը, երբ ես ձեզ ձեր բոլոր անօրենություններից մաքրեմ, ձեր բոլոր անօրենություններից ձեզ քաղաքներում կբնակեցնեմ ու ավերակները կվերակառուցեմ։ Այսինքն մենք որ ուզում ենք մեր էկոնոմիկան զարգանա, մեր ուրեմն երկիրը հզորանա, բան լավ ենք անում, բայց Աստված ասում է, որ
Պետք է սկզբից դուք ձեր անօրենություններից մաքրվեք։ Ուրիշ տարբերակ չկա։ Բոլոր փխտություններից, բոլոր մեղքերից պետք է մենք մաքրվենք, ոչ միայն մաքրվենք, դիամաչենք, որ այդ բաները արել են եւ հասկանանք, որ Աստված իր անվան համար անելու եւ միայն ու միայն մեր հույսը Աստծո անվան վրա դնենք։ Հիմա կասեք ինչա գերմանացի կանոնություն չեն գործում, որ աշխարհի ամենազարգացած երկիրն են, ֆրանսիացի կանոնություն չեն գործում, գործում են, մենք իրանցից գործում ենք։ Մենք հրեաների նման ազգ ենք, մենք առաջի քրիստոնյա ազգ ենք, մեր վրա է եկել Աստծո անունը։ Ֆրանսիացին կարա լոգիկայով, բանով գերմանացին աշխատի, իր երկիրը զարգացնի նույնիսկ առանց Աստծո։ Չնայած մենք լավ չգիտենք այդ երկրներում ինչա կատարում, բայց ամեն դեպքում, սենց մտածեք։ Մեր վրա չի աշխատի, ինչ լոգիկա, ինչ ուզում ես արա, չի աշխատի։ Մենք առաջի քրիստոնյա ազգ ենք, մենք պետք է սրբվենք, մաքրվենք Աստված օրհնի մեզ։ Ուրիշ ձև չկա։ Ինչ հայ ազգի մեջ խելացի մարդիկ չկան, քիչ չկան։ Գնում ֆրանսիացու համար, ճապոնացու համար գյուտ են անում, մեր երկիրը մնում է բան։ Աստված պիտի մաքրի մեզ, պիտի օրհնի մեր իր անվան համար։ Մենք մեր հույսը պիտի Աստծո վրա դնենք, Աստծո անվան համար, Աստծո անվան վրա դնենք եւ կտենանք, թե ինչպես այս ամեն ինչը Աստված օգտագործում, որպեսզի մեզ բժշկի, մեր երկիրը բժշկի։ Ամայի երկիրը բոլոր անցորդների աչքի առաջ ամայի մնալու փոխարեն մշակվելու է։ Եվ ասելու են, այս ամայացած երկիրը Եդեմի դրախտի պես դարձավ, եւ ավերակ ամայի ու փլված քաղաքները պարսպապատ ու մարդաբնակ դարձան։ Ապա ձեր շուրջ բոլորը եղող հեթանոսները իմանալու են, թե ես Տերս եմ կառուցում փլատակներն ու տնկում ամայացած երկիրը։ Ես Տերս խոսեցի ու կատարելու եմ։ Տեր Աստվածն այսպես է ասում. Իսրայելի տանը, Իսրայելի տունը դեռևս այս բանի համար պիտի խնդրի ինձ, եւ ես կատարելու եմ նրանց խնդրանքը։ Նրանց մարդկանց հոտի պես բազմացնելու եմ, ինչպես Սուրբ Հոտը Երուսաղեմի հանդիսավոր տոների հոտը, այնպես ավերված քաղաքները մարդկանց հոտերով են լցրելու, եւ պիտի իմանան, թե ես եմ Տերը։ Տեր Աստվածն այսպես է ասում. Իսրայելի տունը այս բանի համար պիտի խնդրի ինձ։ Ո՞վ պիտի խնդրի։ Այդ մարդիկ չեն ճանաչում Աստծուն, մտածում են, այդ մարդիկ ասելով մեր ազգակիցները, մտածում են, որ Աստված, Տեր Հիսուս Քրիստոսը մեր դժբախտության աղբյուրն է, պատճառն է, մեր թուլությանն է, ո՞ս պիտի խնդրի։ Բա ո՞վ պիտի խնդրի։ Մենք, որ ճանաչում ենք Աստծուն, ուրեմն մեր գործը շատ կարևոր է։ Եթե ուզում եք այս երկիրը զարգանա, եթե ուզում եք այս երկիրը օրհնվի, մի քանի պայմաններ։ Մենք մեր հույսը դնում ենք Աստծո վրա, մեր առաջնահերթությունը դառնում է երկնքի թակավորությունը, մենք մաքրվում, սրբվում ենք, եւ մենք ենք խնդրում Աստծուն մեր երկրի համար։ Աստծո, բայց հիշում ենք, որ մեր արժանինքների համար չէ, Աստծո անվան համար, Աստծո փառքի համար։ Այդ ժամանակ Աստված կանի էս ինչ որ խոստացել, ասում է, ձեր ավերակ երկիրը Եդեմի դրախտը ներածելու։ Ո՞նց, ախ, չգիտեմ ո՞նց, Աստված խոստացել է, Աստված ո՞նցերը գիտի, ձևերը գիտի։ Մենք պետքա մեր արածը անենք, մեր պարտականություն անենք, ինչ որ Աստված ասում է, որ մենք անենք։ Մաքրվենք, սրբվենք, այս ժամանակավոր էս գզվրտոցների, այս ժամանակավոր էս մարմնական բաներից վեր կանգնենք, հիշենք, որ մենք հոգի ունենք։ Մենք հավիտենականության համար կանչված մարդիկ ենք, մեր հավիտենական հարցերը լուծենք, մեր սրբությամբ, մեր այս բաներով եւ Աստված կօգնի մեզ, եւ մենք պետք է խնդրենք Աստծուն։ Միայն այս ժամանակ Աստված կլսի մեր ձայնը եւ կայցելի։ Ասում է, եթե իմ անունով կանչված ժողովուրդը, չէ՞, դարձի գա, փոխվի, իր անօրենություն ճանապարհներից հրաժարվի եւ ինձ կանչի, այն ժամանակ պետք է այցելեմ ու իրանց երկիրը բժշկեմ։ Այստեղ սա է Աստծո խոստումը, եւ այստեղ Եզեկիել մարգարեն այս խոստումը ստանում է Աստծուց եւ փոխանցում է Իսրայել ժողովրդին։ Իսրայելի տունը դեռևս այս բանի համար պիտի խնդրի ինձ, եւ ես կատարելու եմ նրանց խնդրանքը, նրանց մարդկանց հոտի պես բազմացնելու եմ, ինչպես Սուրբ Հոտը Երուսաղեմի հանդիսավոր տոների հոտը, այսպես ավերված քաղաքները մարդկանց հոտերով եմ լցվելու, եւ պիտի իմանան, թե ես եմ Տերը։ Թող Աստված բոլորիս օրհնի մեր ուղեղը, մեր հույսը, մեր մտածելակերպը փոխենք, դնենք միայն Աստծո վրա, հավատանք Աստծո խոսքին, որ Աստված կարող է փրկի, կարող է նույնիսկ այս ավերակներից մեզ Եդեմի պարտեզ ստեղծի։ Մենք հավատանք սրան, եւ թող Աստվածը, Տեր Աստվածը իր խոստումներն էլ կատարի մեր վրա։ Ամեն։